Դպրոց մշակութային օջախներ ու հյուրանոց թշնամու արկերի հետքերն ամենուրեն Շուշիի քաղաքապետը քաղաքում չէր, Արծվիկ Սարգսյանը Շուշիի մատույցներում էր, թշնամին նորից գրոհում էր, տղաներին աջակցություն էր շտապել։ Ընդհանուր Սարգսյան ռմբակոծ էր ու ժամը 7-ին ավելի ինտենսիվ սկսել ռմբակոծությունը։ Դե էսի մեծամետ էլ քանի դա գյուղում են, քաղաք շատ ավնասված, շատ ավնասված։ Բարձր ձեռքից ինքից վնասված է, խաղաղություն լինի, դա արդեն երկրորդական հարցակը սարքի։ Կարևոր խաղաղություն լինի, կարևոր հաղթանակ տանենք, մնաց արդեն միշտ։ Թշնամին, որ գիշերը հասել էր Քարինտակ, այս պահին փորձում է Քարինտակի դարձանալ դեպի Շուշի։ Չի հաջողվում, ունեն բազմաթիվ զոհ տղաները, դիմադրում են և մեծ կորուստներ պատճառելով ետ են մղում նրանց։ Հիմա այս պահին երևի մինամյոտ աշխատում իրենց կողմից։ Մինամյոտ աշխատում եմ գրա, տարբեր ձևի զենք էր, չես իմ անումի զենք էրա, բայց հիմա արդեն մարդը գնում է, բանով, ավտոմատով է մարդը գնում։ Ավելի առաջ գնում են միայն զենք ունեցողները, միայն այս ուղությամբ թշնամին արդեն առնվազն 30 զոհ ունի։ Հերթական հարձակումը հաջողությամբ ետ է մղվել։ Թիկունքում Շուշին է, որտեղ կյանքը նոր հուն է տեղափոխվել։ Առաջնագիծն անցնում է քաղաքի մատույցներով։ Շուշեցի տղամարդիկ հարազատ քաղաքի պաշտպանության գործում ներգրավվել են, ով ինչով կարող է։ Մենք բոլորս այդ վտանգը զգալով բոլորս ինքնակազմակերպվեցինք, շրջանի սաղ երիտասարդներ, առանց տարիքային սահմանափակումներ կազմեցինք մեր փոքր թե մեծ խմբավորումները, խմբում ամենատարիքով 70 տարեկան է, ամենաերիտասարդն էլ երևի 17-16 տարեկան, իսկ որը զբաղվում է ինչ-որ հարցերով։ Մոտ մեկ ամիս առաջ մի մեծ բուժ հիմնարկ, այսօր մի փոքրիկ անկյուն է ղեկավարում Շուշիի հիվանդանոցի տնօրեն Վիգեն Խաչատրյանը։ Փաստորեն ստեղծել ենք փոքր գոսպիտալ, աշխատում ենք այստեղ, մեզ ծանր հիվանդներ չունենք, ասենք առաջին ուսուցչաբերում ենք, հետո հիվանդի տեղափոխ։ Գոնե պետք եղած առաջ օգնության համար նյութեր ունենք։ Այո, կարող եմ ես ցույց տալ ինչքան։ Թեթև վիրավորներին առաջին օգնությունը տեղում են ցուցաբերում։ Երեք չէ առաջ օրը գիշերը Շուշի ջդրդուզ կոչող հատվածում բեկորային վնասվածք եմ ստացել մինամյոտի կրակից։ Վերքը թեթև է, տրամադրությունը մարտական, կասկած չունի պայքարի ելքի հարցում։ Լավ է, մարտական։ Շուշին մնալու է հայերին։ Всё, քանի որ այ ազգը ստեղ միավորված մի համով ժրո պաշտպանում է պետա քաղաքը, աղթելու ենք միանշանակ։ Ետ կեսօրին էլ Շուշին հրետակոծվել է, մարտերը շարունակվել են նաև քաղաքի մատույցներում։ Վաչիկ Գրիգորյան, Սամվել Բալայան, Էպիկենտրոն։